Այսօրվա թվային աշխարհում, երբ անկանխիկ վճարումները դառնում են մեր առօրյայի անբաժան մասը, ոչ միայն մեծահասակները, այլ նաև երեխաները կարիք ունեն ֆինանսական գրագիտության և անվտանգ անկանխիկ վճարումների։ Ահա այս կարևորագույն հանգամանքը հաշվի առնելով, դեռ 3 տարի առաջ Իդրամ ընկերությունը գործարկեց 8-ից 16 տարեկան երեխաների համար Հայաստանում առաջին մանկական ֆինանսական հավելվածը՝ Իդրամ Ջունիորը։ Հավելվածը թույլ է տալիս երեխաներին օգտագործել անձնական հաշիվ, կատարել անկանխիկ վճարումներ, խնայել և, որ ամենակարևորն է, ձեռք բերել ֆինանսական գրագիտություն ծնողների վերահսկողության ներքո։ Իսկ արդեն 2024 թվականից Իդրամ և ID Bank ընկերությունները նախաձեռնեցին կարևոր մի արշավ, որի շնորհիվ բազմաթիվ երեխաներ ամբողջ Հայաստանից սովորում են ֆինանսական գրագիտության կարևոր հիմունքները։ Արդեն իսկ 1000-ից ավելի երեխա մասնակցել է մեր դասընթացներին և պլանավորում ենք շատ ավելի մեծ թափով շարունակել այս գործընթացը, որովհետև համարում ենք, որ ֆինանսական գրագիտությունը և ֆինանսական կրթությունը այն է, ինչ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության և աշխարհի յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր մարդու։ Բոլոր այն գործիքները, որոնք առկա են հավելվածում, QR վճարումներից մինչև փոխանցումների սահմանափակում, մշակվել են հաշվի առնելով երեխաների տարիքային առանձնահատկությունները և անվտանգության բարձր չափանիշները։ Ծնողները լիարժեք վերահսկողություն ունեն ինչպես հավելվածի գործարկման, այնպես էլ ամենօրյա օգտագործման ընթացքում։ Իդրամ Ջունիոր հավելվածի միջոցով երեխաները կարող են կատարել մի շարք գործարքներ։ Մասնավորապես, հավելվածը թույլ է տալիս անհպում QR վճարումներ կատարել, լիցքավորել սեփական հեռախոսահամարը, ստանալ գումար ծնողներից կամ ընտանիքի այլ անդամներից, ինչպես նաև գումար փոխանցել նրանց։ Այլ ֆինանսական գործարքներ հավելվածում հասանելի չեն։ Բացի գործնական հնարավորություններից, հավելվածում ներառված են նաև խաղային գործիքներ, որոնք օգնում են երեխաներին հեշտ, հետաքրքիր և ընկալելի ձևով ծանոթանալ ֆինանսական գրագիտության հիմնական սկզբունքներին։ Դա հավելվածը դարձնում է ոչ միայն օգտակար, այլ նաև ուսուցողական։ Իդրամ Ջունիոր հավելվածում մենք ստեղծել ենք Կորիզ հարթակի հետ համատեղ Junius խաղը, որը էլի ֆինանսական կրթությանն է ուղղված։ Երեխաները խաղային ֆորմատով, պատասխանելով հարցերին, զարգացնելով իրենց գիտելիքները, կարողանում են միավորներ վաստակել և հետագայում նաև կկարողանան նվերներ ստանալ։ Դասընթացին մասնակցած փոքրիկ Արմանը նոր շատ բաներ սովորեց, սակայն ամենակարևորը նշում է, որ Իդրամ Ջունիորով կան շատ հեշտ, օրինակ, ծնողները մեզ ուղարկեն Իդրամ Ջունիորով մեզ փող շատ հեշտ։